Իմ սիրտը լեռներում է, այնտեղ է իմ հոգին, ահա սուրաց եղնիկը, քարայցն է տես թռչում, ուր էլ գնամ հպարտ լեռներ, կուզեմ ձեր կրկում մեռնել, ուր էլ գնամ հպարտ լեռներ, կուզեմ ձեր կրկում մեռնել. Ես դեռ չեմ կարողանում տանել նրա ներկայությունը։ Առավոտյան վաղ ես քնած եմ, սկսում եմ սենյակները հավաքել, ափսեները լվանալ, չրող, հասկանում ես։ Հասկանում եմ։ Նա անկիրթ հասարակ կին է, բայց ինչ կարող ենք անել, պետք է համբերել։ Մարդկանց մոտ խայտարակ ենք լինում։ Դու այդ հասկանում ես թե ոչ։ Կամաց։ Լրիվ։ Ինչ կարող ենք անել։ Պետք է համբերել։ Լավ ես խոսում։ Իհարկե, դու ամբողջ օր աշխատանքի մեջ ես, իսկ ես առավոտից մինչև երեկո ստիպված եմ նրա հետ լինել։ Ջղերս քայքայել։ Առայժմ ուրիշ ելք չկա։ Իսկ ինչու դու նրան կանչեցիր այստեղ։ Ես քեզ ասում էի, չէ՞, ինքդ գնա նրա մոտ եւ գործերդ կարգավորիր։ Իսկ դու նրան քարշ տվիր այստեղ։ Խոստանում եմ, շուտով այստեղ չի լինի։
Աղջի, լսեցի, որ հիվանդ ես, ինչի ես վերկացել։ Նա եկավ ինձ տեսնելու, չկարողացա նրան ընդունել։ Հայրիկ, դուր ինձ միջոց նրան պարզերես հանդիպելու։ Չեմ հասկանում, ինչ ես ուզում ինձանից։ Ազնվություն։ Ազնվություն։ Չհամարձակվես խոսել ազնվության մասին։ Անամոթ, դու ուզում էիր խրել ինձանից իմ հարստությունը, տալ այդ քյատային, որպես նրեդ ավելի պարահեղ կյանք վարես։ Քո օժիտի քեզ չի շերտվում, հա? Կարող եմ երդվել, հայրիկ, որ ինքդ էլ չես հավատում քո ասածին։ Իհարկե, դու այս աշխարհից չես, քեզ մայր չի ծնել։ Ինչ ես ուզում ինձանից։ Ետ դուր ինձ այդ թղթերը։ Ետ դուր։ Թղթեր։ Ինչ թղթեր։ Ես ոչ մի թղթեր չեմ տեսել։ Աստված իմ։ Դու երազ ես տեսել եւ ուրիշ ոչինչ։ Կյանքս կտայի, եթե երազ լիներ։ Երազ չէ, բա ինչ է։ Ես երեք ամբողջ գիշերը տանը չեմ եղել։ Այ քերիդ վկա է։ Հայրիկ, եթե ինձ չես խնայում, խնայիր քեզ։ Էրիկա, դու ինձ կատաղեցնում ես։ Այլևս քո սպառնալիքներից չեմ վախենում։ Իմ ամենամեծ պատիժը երեկվա քո արածն էր։ Դուր սմպատկար դու կարող ես ինձ ֆորտեսպան դարձնել։ Եթե դու չես մտածում, որ ես կարող եմ քո գողությունը պատմել բոլորին, առանց քեզ խնայելու։ Մինչև բերանդ բացանելի ես այդ լեզուն տակահան կարեմ և կշվորդեմ շների։ Հայրիկ, սիրելի, թանկագին ծնող, դուր ինձ այդ թղթերը, դուր եթե մազաչափարկում ես քո աղջկա պատիվը։ Անեց չէ չարսաթել, աղջի ինձ մոտ ոչ մի թուղթել չկա։ Դու պետք է ազատես ինձ խայտարակությունից, այդ քո պարտքն է, որովհետև դու հայր ես։ Աղջի, վերգած, ամոթ է, կքան, կտեսնեն։ Ես գիտեմ, որ դու մոլորվել ես և այժմ զղջում ես։ Հոգիս բերան սպերիր։ Հայրիկ, սիրելիս, դրանով դու փրկում ես իմ պատիվը։ Ես գիտեի, որ դու բարի ես, որ քո չարությունը կեղծ է։ Շնորհակալ եմ, հայրիկ, շնորհակալ եմ։ Ես մի հարվածով վերջ կտամ այդ խորին։ Հայրում եք, հայրում եք, հորվեք, դուք իմ սիրտը շատ եք վարել։ Դու ինձ ես հայրում իմ, թող ինձ։ Ինչ երկ։ Այն որ սուլում էիր։ Միթե սուլեցի։ Իհարկե այդքան շուտ մոռացա։ Ինձ թվում է թե ես միշտ սուլում եմ։ Մի բան սուլում էիր, ինչ էր։ Չգիտեմ։ Երանի թե ես էլ կարողանայի այդպես սուլել։ Սուլելը հեշտ է, ամեն մարդ կարող է։ Իսկ ես չեմ կարող։ Ինչպես ես անում։ Ցույց տալու բան չէ, ուղղակի սուլիր։ Ինչպես։ Այ այսպես։ Երանի թե ես էլ կարողանայի այդպես սուլել։ Այդ դատարկ բաներ հապասալը սիր։ Կարող ես ինձ սովորեցնել։ Սուլելը չես սովորեցնում։ Սա էլ մի ուրիշ ձև է։ Դա սկիզբն է, այդպես շարունակիր և շատ չանցած քո բերանակ ստանայիս կանձև և դու ինքդ էլ չես իմանա, թե ինչպես ես սուլում։ Անկեղծ։ Հավատա։ Որևէ հարազատ ունես։ Մի մորաքույր ունեմ,
Բայց դա իսկապես իմ մորաքույրը չէ։ Ես որփանոցում եմ մեծացել, որթե գրված եմ։ Որփանոցն ինչ բան է։ Մի տեսակ տեղ է, ուր ապրում են այն երեխաները, որոնք հայր ու մայր չունեն, մինչև մեկը նրանց կորթե գրի։ Ինչ է նշանակում որտեղ գրել։ Դե որևէ մեկը, որը տղակամարդիկ է ուզում, գալիս է որփանոց եւ բոլորի միջից մեկին վերցնելով տանում է իր տուն։ Այ եթե քեզ վերցնեն, դու գրած եւ կապրես նրանց տանը։ Դու գոհես որ որտեղ գրված է։ Դրգող չէ։ Անունդ ինչ է։ Հենրի, իսկ քոնը։ Ջոնի։ Ջոնի։ Հենրի։ Ինչ։ Լարագիր ուզում ես, Եվրոպային պատերազմ կա։ Չէ, մենք հարուստ չենք աշխատում, իմ հայրը բանաստեղծություն են գրում։ Այդ լավ է, մոտդ երբեք փող չի լինում։ Երբեմն, մի անգամ ես $100 գտա, Ինչ? ընկացել ուղիղ իմ մատ ճանապարհի եզրին, մի անգամ էլ հայրս Նյու Յորքից $10 չեք ստացավ, մենք գնեցինք հավիճ ու դրոշմանիշներ, թղթեր, ճուտը հավկից չար ասում, այդ պատճառով տատուս մորտեց և ջաշեպեց, դու ճուտ կերած կաս։ Ինչպես չէ, եթե չեմ սխալվում մի 6-7 անգամ կերած կլինեմ։ Ժորք, Ինչ ես ուզում դառնալ, երբ մեծանաս։ չգիտեմ, թե ինչ եմ անելու։ Ես հորս պես բանաստեղծ եմ դառնալու, ինքն ասաց։ Ես երևի միառժամանակ լրագրավաճառ մնամ։ Դե, ստեսություն Ջոնի։ Նորից կգաս այստեղ։ Ես ամեն առավոտ այս ժամին ասում այստեղով, բայց քեզ երբեք այստեղ տեսա չկամ, առաջին անգամն է։ Երազ տեսա արթնացա եւ այլևս չուզեցի քնել, հագնվեցի ու դուրս եկա։ Երազում ես տեսա իմ մորը։ Այ, երբ քնել չկարողանաս, եկ այստեղ եւ մենք նորից կհանդիպենք, լավ։ Կաշխատեմ։ Տեսնու։ Սա սկիզբն է, այսպես շարունակիր և շատ չանցած ինքն էլ չես իմանա, թե ինչպես ես սուլում։ Դեմ, ստեսություն Ջոնի։ Մորակույր, ասոր վերջի ինչ պիտի լա։ Գեցինայիմ ես աչիդեմ ինչ պիտի լաներ, կալե։ Հորոր աղա, ինչպես։ Կաս ինչ է։ Հորոր աղա, ինչ է եղեր, պամ ունիս։ Պամ մնալ չունի։ Աղջիկս, դուր մեմ նայմ դա պարծերը, շուտ։ Հա, գեցի մեմ նայմ, հորոր աղա, գեցի։ Հա։ Է չեմ ուզեր։ Պապուգ է հորոր աղա, պապուգը լավ է, գեցի մեմ նայմ։ Է չեմ ուզեր ասի։ Պապուգ է հորոր աղա, պապուգը լավ է։ Սովորություն չունիմ։ Հորոր աղա, պարգացած կերևասկոր։ Շատ պարգացած եմ։ Չապեն ավելի պարգացած եմ։ Շադոնց այդ շատ պարգացած չէի։ Բաճարն ինչ է հորոր աղա։ Աղջիկս պիտի առնեմ երթամ առանց բաճարի։ Հե, աղջիկը։ Ինչու կգնդաս։ Եղավ հորոր աղա, աղջիկս պիտի առնեմ երթամ։ Այո։ Ռամ է։ Չեմ ուզեր։ Օշարակ է։ Ասել է մեր դունը չհավնեցար, հա։ Չէ, շատ հավնեցա, բայց պիտի երթանք։ Ինձի նա է հորոր աղա։ Գուզես, որ ամեն ինչ կու գամքին հագարակ լմննա։ اد ինչ խոսքեր։ Ախ, հորոր աղա, հայր սալ մեզի գարկել չուզեց։ Էրիգիս հետ փոխանք։ Վանք մկացինք, վանահորը երկու ոսկի դվինք, կորձը լմնցա։ Հաբա։ Պապուգ է հորոր աղա, պապուգը լավ է։
Ինչ եղավ մորակուր, ինչ ստավ, նորեն համարեցավ։ Նորեն համարեցավ, ինչ ասավ, հադե կացեք։ Կացի։ Ինչ լուր։ Ամեն բան գարկատրեցի, գարցին քիչ մը փափկեցավ։ Անշուշտ հասկացություն իրեն դե այլևս ընդիմանալ է բոլորը բինավերով։ հասին քիշտ է։ Աբրիս անուշիկինս, աբրիս։ Ուր մարդ, ասվածդ կսիրես մեր տար, քորձը գավրես։ Ես։ Հա։ Հանգիստ երիր, հանգիստ։ Իմ սիրտը լեռներում է, այնտեղ է իմ հոգին, ահա սուրաց եղնիկը, քարայցն է տեստրչում, ուրել գնամ հպարտ լեռներ, կուզեմ ձեր կրկում մերնել, ուրել գնամ հպարտ լեռներ, կուզեմ ձեր կրկում